ԱՄՆ-ն հայտարարել էր, որ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի կողմից Արցախի դեմ սանզազերծված պատերազմի ընթացքում ժամկետային զինծառայող Սարո Մարկոսյանը ստացել էր հրազենային եւ բեկորային վնասվածք։ Ան հետո մի քանի օր անց ģերի էր ընկել։ Գերության մեջ գտնվելու ընթացքում զինվորին առաջին բուժօգնություն էր տրամադրվել Կարմիր խաչի միջազգային կոմիտեի կողմից։ 2020 թվականի դեկտեմբեր ամսին մի շարք գերիների հետ սարոն վերադարձել էր Հայաստանի Հանրապետություն։ Վերջնինս այդ անհատական հոգեբանական աշխատանքեր իր ների համար բուժում չի արվել։ Հայաստանի Հանրապետության կառավարության կոմիտեի 2021 թվականի հունվարի 27-ին N90L որոշմամբ հաստատվել է 2020 թվականի սեպտեմբերի 27-ից Ադրբեջանի Հանրապետության կոմիտեի Արցախի Հանրապետության դեմ սանզազերծված ռազմական գործողությունների հետևանքով վիրավորում ստացած ինձարայողների սոցիալական աջակցության տրամադրման կարգը, սակայն գերությունից վերադարձած զինվորին աջակցություն չի տրամադրվել։ Զարոյի մայրը մեծ զրույցն նշել էր, որ աջակցության տրամադրման դիմումը մերժել էին, պատճառաբանելով, որ հաստանի հանրապետությունում չի տացել։ Միաժամանակ նախարարությունից հորդորել են որ զինծառայողը կարող է հաստատուղ ներկայացնել, որ ադրբեջանի հանրապետությունում է բujու մստացել, որเปզի օգտության դիմումը հաստատվի։ Արդյունքում է հայտնի դարձավ նոր ծերունդ մարդասիրական ՀԿ-ի իրավաբան Շուշան Խնկոյանը, որը զբաղվում է սարոյի իրավունքների վերականգնման հարցով կապ է հաստատել աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարություն ճշտելու ֆխտիրը։ Նախարարության կոմից parzabanել են, որ վերօգրալի արդիբ դիմումը ներկայացվել կարմին խա ստանալու համար։ Միաժամանակ իրավաբանի աջակցությամբ դիմումներ են ուղարկվել Հայաստանի Հանրապետության Վարչապետին, Պաշտպանության նախարարությանը, Ա«շխատանքի սոցիալական հարցերի նախարարությանը»՝ արճած բուժզնում իրականացնելու և աջակցության ծրագրից օգտվելու համար։ Արդյունքում 3 ամes հայտնի դարձավ, որ զինծառայողը անցել է բուժզնում, եւ 2021 թվականի ապրիլի 21-ին աջակցության տրամադրման դիմումը հաստատվել է։ ասել է թե, ղերությունից 5 ամիս անց զինվորին հաջողվեց ստանալ աջակցություն։